Քո կյանքը ոչինչ չարժե։ Ցանկացած մարդու քթից ու պնչից որ բռնես, հաշված վայրկյանների ընթացքում շունչը կփչի։ Մենք չունենք մեծ ժանիքներ, սուր ճանկեր կամ ահռելի մկաններ, ինչպես մեր մնացած կենդանի եղբայրները, բայց մենք ունենք ինտելեկտ, որի օգնությամբ կարող ենք փոխել մեզ շրջապատող իրականությունը։ Այն է ստեղծել մի բան, որը գոյություն չի ունեցել բնության մեջ մինչև հիմա։ Միգուցե զարմանաս, իմ սիրելի բարեկամ, բայց բացի ուտելուց, քակելուց և սեքսով զբաղվելուց, մենք կարող ենք ավելի մեծ գործեր անել, որը կնպաստի իմ, քո և մնացածի կյանքերի բարելավմանը։ Օրինակ, աջակցել ինտելեկտուալիզմի զարգացմանը մեր խեղճ ու կրակ երկրում։ Ես Արսեն Առաքելյանն եմ, Հայաստանում ինտելեկտի զարգացման միակ նախագծի հիմնադիրը։ Միացիր մեր հզոր թիմին Տելեգրամում և կտեսնես, թե ինչի է ընդունակ քո ուղեղն իրականում։ Սա մի հարթակ է, որտեղ մարդիկ ազատ են արտահայտվում։ Անչափ շնորհակալ եմ Պարոն Առաքելյան ջան, նման հարթակ ստեղծելու համար։